Ողջույն ձեզ, սիրելիներ։ Որքան կարևոր է մեր կյանքում ճիշտ առաջնորդ ընտրելը։ Մենք թե մեր ազգային մտածողության մեջ, հանրային մտածողության մեջ, մենք անդադ առաջնորդի կարիք ունենք։ Եվ ընտրությունը մեզ է տրված, մենք ինքներս ենք ընտրում մեզ առաջնորդներ։ Եվ այդ առաջնորդները միշտ չէ, որ արդարացնում են իրենց առաջնորդական վիճակի մեջ, և շատ դեպքերում հիասթափության էլ նույնիսկ կհասցնեն մարդու։ Ահա առաջնորդների ճիշտ ընտրության համար այսօրվա ընթերցումը գալիս է մեզ գեղեցիկ ձևով տիրոջ խոսքով հուշելու, թե ինչպիսին պիտի լինի առաջնորդը, ինչպիսին պիտի լինի այն մեկը, ով կարող է քեզ ճիշտ ճանապարհով տանել։ Այդ մեկը պիտի լինի նման Տեր Իսուս Քրիստոսին։ Եվ այս գաղափարի մեջ Տեր Իսուս Քրիստոսը Հովանեսի ավետարանի ուրեմն 10-րդ գլխի 11-րդ համարում ասում է հետևյալը. «Ես եմ բարի հովիվը, բարի հովիվն իր կյանքն է տալիս ոչխարների համար. Իսկ վարձկանը, որ հովիվ չէ և ոչխարներն էլ իրենը չեն, երբ իմանում է, որ գայլը գալիս է, թողնում է ոչխարներին ու փախչում, և գայլը հապշտակում է նրանց ու ցրում, քանզի վարձկան է և ոչխարների համար հոգ չի տանում. Ես եմ բարի հովիվը, ճանաչում եմ իմ ոչխարներին ու ճանաչվում նրանցից»։ Ահա, սիրելիներ, բարի հովի ճշմարիտ առաջնորդի կերպար Տեր Իսուս Քրիստոսը մեզ է ներկայացնում, ասելով, որ վարձկանը պիտի փախնի, որովհետև այլ տարբերակ չունի, իրենը չի ոչխարը, ինքը այդ ոչխարի համար հոգ չի տանում, սիրտը չի ցավում այդ ոչխարի համար, և երբ գայլը կամ վտանգը լինի, պիտի թողնի և փախչի։ Այդպիսի առաջնորդեր էլ կան, և եղան, և կան այսօր էլ, սիրելիներ, ովքեր վարձկանի կարգավիճակով են, ովքեր դեռ շարունակում են որպես վարձկաններ միայն իրենց ոչխարներին օգտագործել իրենց սեփական շահը, իրենց սեփական գրբանները լցնելու համար, իրենց եսը հաստատելու համար, ցավոք սրտի ոչխարը դեռ չգիտի, որ իր հովիվը վարձկան է, և երբ վտանգը ավելի մեծանա, այդ հովիվը թողնելու է և փախչի, և ոչխարը մնալու է մենակ։ Այնպես որ, սիրելիներս, այսօրվա ընթերցումը գալիս է մեզ հուշելու, հիշեցնելու և ասելու, որ ճշմարիտ հովին պիտի ընտրենք, իսկ ճշմարիտ հովիվը Տեր Իսուս Քրիստոսն է և իր կողմից սահմանված Մայր եկեղեցին, որովհետև հովի մարմինն է եկեղեցին։ Ընտրենք ճշմարիտ ճանապարհը, ապահով լինենք մեր առաջնորդով, ամուր կանգնենք այն հոտի մեջ, որը սահմանել է մեզ Տեր Իսուս Քրիստոս, և որևէ գայլ, որևէ վտանգ այս կյանքում մեզ չի կարող բաժանել մեր հովից։ Աստված օրհնի ամենքիս։ Ամենքիս։